Առաջ ձեզ դուք դիտում եք հորիզոնը։ Վերջին տեղեկությունները Արցախյան ռազմաճակատից Քարինտակ գյուղից արևելք հնկած 1-2 գյուղից մաքրվել են ադրբեջանական դիվերսանտները, իսկ ընդհանրապես ինտենսիվ մարտեր են հարավային ճակատում։ Այս մասին հայտնել է Պաշտպանության նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Արծրուն Հովանեսյանը։ Մինչ այդ Պաշտպանության բանակը հայտնել էր, որ կեսգիշելից հետո հակառակորդի ուժերը փորձել են նոր հարձակում ձեռնարկել հարավարևելյան ուղությամբ, որը կասեցվել է բանակային ստորաբաժանումների կողմից։ Թշնամական ուժերը հաջողության հասնելու փորձել են ձեռնարկել նաև ճակատային գծի հյուսիսային հատվածում, որը նույն ինչպես կասեցվել է, այստեղ ևս թշնամական ուժերը կրել են լուրջ կորուստներ։ Պատերազմի 34-րդ օրը բացվեց հյուսիսում թշնամու հարձակմամբ, հարձակումը սկսվել էր վաղ, թողել էին տասնյակ դիակներ եւ հետ էին շպրտվել։ Քիչ անց Արծրուն Հովանեսյանը նաև լուսանկարներ տեղադրեց, կանանց առաջին վաշտն է անցնում պատրաստություն։ Ով էր ասել, պատերազմը կնոջ տեղը չէ, այս պատերազմը այլ իրականություն է պարտադրում։ Իրակողքը կարա այս որոշակի հեռավորության վրա տեղադրազմի նաև հետևակային արդյունք։ Կանանց վաշտը մարզվում է, կոփվում ֆիզիկապես, ծանոթանում զենքերին, այնքան բան կա սովորելու ոչ կանացի այս գործում։ Առաջին բուժօգնությունն էլ են յուրացնում, ինչի մանաս, ինչ պետք գա ռազմի դաշտում։ Փոքր եղբայրս ապրիլյան պատերազմի մասնակից է, մեծ եղբայրս հիմա առաջնագծումա ու Մոսկվայից է եկել հասել։ Ամեն ինչ վերլուծել եմ, քնարկել եմ ինքս իմ հետ ու գտել եմ, որ ես եկ կարամ գնամ ու պիտի գնամ։ Ավտոմատ Կալաշնիկով սկլադնում։ Լուսինեի տղան դեռ փոքր է, ասում է, որ իր տղայի եւ մյուս բոլոր երեխաների խաղաղության համար է գնում Արցախ, ու վաղը հենց իր օրինակով է տղային դաստիարակելու։ Հաճույքով եկել եմ, թողնելով երկու բալիկներիս։ Երևի ես եմ իրան ուշ տալու, քանի որ ես այսօր անցնում եմ իրենց ուղին ու պատրաստ եմ լինել զինվորների կողքին։ Ամրացնում ենք զսպանակային մեխանիզմը։ Հայրենիքի պաշտպանության գործին զինվորագրվող կանանց շարքեր նորեցոր համալրվում են։ Հայկինը նորից է ապացուցում, որ պատրաստ է սահմանին կռվող զինվորին զորավիգ լինել ոչ միայն թիկունքից, այլև հենց խրամատում ու առաջին գծում։ Եվ հենց այս միասնականությունն է հայրենական պատերազմում հաղթելու բանաձևը։ Լաուրա Մամյան, Արամ Սիմոնյան, Սինուշ։ Ամբողջ գիշերվա ընթացքում պաշտպանության բանակի ստորաբաժանումները շարունակել են հակառակորդի խմբավորումների տեղաբաշխման շրջաններում լրահետախուզման և գրակային խոցման գործողությունները, որոնց շնորհիվ ոչնչացվել է մեծ քանակությամբ թշնամական զինամթերք և մարդկային ուժ։ Կեսգիշերից հետո հակառակորդի ուժերը փորձել են նոր հարձակում ձեռնարկել հարավարևելյան ուղությամբ, որը կասեցվել է բանակային ստորաբաժանումների կողմից։ Թշնամական ուժերը հաջողության հասնելու փորձեր են ձեռնարկել նաև ճակատային գծի հյուսիսային հատվածում, որը նույնպես կասեցվել է։ Այստեղ ևս թշնամական ուժերը գրել են լուրջ կորուստներ։ Հակառակորդը շարունակել է թիրախավորել նաև խաղաղ բնակավայրերը, ներկադրությամբ թշնամական խմբավորումների հայտնաբերման ու ոչնչացման գործողությունները շարունակվում են։ Պաշտոնական լրահոսը համալրեց Արցախի նախագահի խոսնակ Վահրամ Պողոսյանի գրառումը։ Փարապանջ ճանապարհ անցած մեր գեներալների անունների լրատվական որոշ կայքերի կողմից շարժման բոլոր փորձերն անընդունելի են։ Պատերազմում նրանց ներգրավվածության աստիճանի վերաբերյալ արվող ենթադրություններն ու դրանից բխող սխալ եզրահանգումները միայն թյուր տրամաբանություններ են հրահարում հասարակության մեջ։ Պաշտպանության բանակի հետ նրանց համագործակցությունը գտնվում է ամենաբարձր մակարդակի վրա։ Մի փորձեք մտնել մի դաշտ, որտեղ պատերազմական այս ծանր ժամանակահատվածում կարող եք միայն խանգարել, իսկ ռազմական բոլոր օպերացիաներն ու մարտական գործողությունները մշակվում և իրականացվում են Պաշտպանության բանակի գլխավոր շտաբի կողմից, Պաշտպանության բանակի փորձարու հրամանատար Պաշտպանության նախարար Միքայել Արզումանյանի գլխավորությամբ։ Մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը տեղեկացրեց, այս գիշեր մահացել է Ադրբեջանի զինված ուժերի կողմից գերեվարված քաղաքացիական անձ 84-ամյա Միշա Մելքումյանը։ Հաշվի առնելով բոլոր ապացույցներն ու փաստագրումները, թե ինչ անմարդկային վերաբերմունքի են ենթարկում ու ինչ դաժանությամբ են վարվում հայ գերիների հետ Ադրբեջանի զինված ուժերը, ակնհայտ է դառնում հիմնավոր ենթադրությունը, թե ինչից կարող էր մահանալ մեր հայրենակիցը։ 11:45 Արծրուն Հովանեսյանը նորից գրեց. Այս պահին հարավում ինտենսիվ մարտեր են։ 12:00 Արցախի պաշտպանության բանակը շատ ծանր հարվածներ է հասցրել թշնամուն, շոշափելի հարվածներ։ Հրետանին ամբողջ գիշեր արդյունավետ աշխատել է, սա Արցախի նախագահ Դավիթ Բաբայանի գրառումն է։ Իսկ Արցախի նախագահը արտակարգ իրավիճակների պետական ծառայության աշխատակցի օրվա արդիվ պետական բարձր պարգևներ է շնորել մի խումբ աշխատակիցների։
Արտակարգ իրավիճակների պետական ծառայության տնօրեն փրկարարական ծառայության գնդապետ Կարեն Գրիգորի Սարգսյանին շնորվել է փրկարարական ծառայության գեներալ-մայորի կոչում։ Մեր ժողովրդի համար այսօր հասական պահին, երբ Արցախում վճռվում է համայն հայության ճակատագիրն ու ապագան, ծառայության աշխատակիցները շարունակում են բարձր մակարդակով իրականացնել իրենց գործառույթներն ու կատարել հայրենիքի հանդեպ իրենց սրբազան պարտքը։ Ցավոք, այս օրերին իրենց աշխատանքային պարտականությունները կատարելիս արտակարգ իրավիճակների պետական ծառայության աշխատակիցներ Հովիկ Աղաջանյանը և Հարութ Աղաջանյանը զոհվել են։ Նրանց հիշատակն անմար է ապրողների սրտերում։ Կառույցի աշխատակիցների շրջանում կան նաև վիրավորներ, նրանց շուտապույտ ապաքինում են մաղթում։ 14:30 հայկական միասնական տեղեկատվական կենտրոնի կայքեջում տեղեկություն տարածվեց. Քարինտակ գյուղից արևելք 1-2 գյուղից մաքրվել են ադրբեջանական դիվերսանտները։ Քիչ անց տեսանյութ տեղադրեցին։ Պաշտպանության բանակը ճշգրիտ գործողություններով այս գիշեր ոչնչացրել է ադրբեջանական բանակի հատուկ նշանակության ստորաբաժանումների դիվերսիոն խումբը։ Տեսեք, թե քանիսն էին տեսանյութի սկզբում և ինչ մնաց վերջում այդ խմբից։ Ժամը 15-ի դրությամբ Արցախի խաղաղ բնակավայրերում հարաբերական հանգիստ իրավիճակը պահպանվել է, հայտնեց Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը։ Սահմանին կռվող հերոսներին շուտով կմիանան նաև ջավախցիները, նրանք կամավորագրվել են, որպեսի տղաների շարքերը չնոսրանան, սիմվոլական պատրաստություն են անցնում։ Պատրաստ ենք մարտական, գնում ենք սատկացնենք մեր թշնամուն, հաղթանակաց հետ կրենք։ Իսկ ինչ են անում բոլոր նրանք, ովքեր տարբեր պատճառներով ռազմաճակատում չեն, պահում են թիկունքը, տղաների համար տաք քնապարկեր և հագուստ են կարում, ներդնելով ողջ ջերմությունը և օրհնանքը։ Ուզում ենք գնալ ճակատ ունեմ, 60-ից մարդ չեմ ասում, ոչ չունես։ Ես թե ինչով կարում եմ օգնում եմ։ Հրավառություն չէ ռազմաճակատում, թեև նման է։ 3 գիշեր պաշտպանության բանակի ստորաբաժանումները թշնամական դիվերսիոն խմբերի գործողության գոտում ոչնչացրել են հակառակորդի զինամթերքի խոշոր պահեսներ։ Լիանա Ռաֆայելյան, Հորիզոն։ Վերջին տվյալներով ոչնչացվել է թշնամու ևս 3 անոթաչու թռչող սարք, 14 միավոր զրահատեխնիկա, 105 զինծառայող։ Այսպիսով, պատերազմական գործողությունների մեկնարկի ծառայսօր թշնամին կորցրել է 226 ATS, 16 ուղաթիռ, 25 ինքնաթիռ, 632 զրահատեխնիկա, 6 ՏՈՍ, 6854 զինծառայող։ Արցախի Հանրապետության նախագահ Հարայք Հարությունյանի հրամանագրով հայրենիքի պաշտպանության ու անվտանգության ապահովման գործում Արցախի Հանրապետությանը մատուցած բացառիկ ծառայությունների ցուցաբերած քաջության ու անձնական արիության համար Սուրեն Բարսեղյանին շնորվել է Արցախի հերոս բարձրագույն կոչում։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները գերեվարել են հերթականահաբեկչին, որի անգամ հպանցիկ հարցաքննությունը որևէ կասկած չի թողնում ադրբեջանական ճակատային գծում ահաբեկիչների առկայության մասին։ Գերեվարված իսլամիստ ծայրահեղական ահաբեկչի անունը Մեհրետ Մուհամմադ Ալշխեր է, ծնունդով Սիրիայի Համա քաղաքից։ Մենք պետք է հարձակվեինք 3 գծով, այնտեղ, որտեղ ես էի գտնվում, մեր գծում վարսկաններս 200 հոգի էինք։ Մեզ հետ մարդիկ կային, որոնք դեպի առաջ էին մեզ մղում։ Օրինակ ասում էին, այսինչ գյուղն է, 3 գծով պետք է հարձակվենք։ Եվ ընդհանրապես մեզ առաջ էին մղում, իսկ իրենք մնում էին մեր հետևում։ Մոտ 1 ժամ առաջ Ժնևում սկսվել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Զորաբ Մնացականյանի հանդիպումը Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեհուն Բայրամովի հետ։ Մինչ այդ կայացել էր Հայաստանի արտաքին գործերի նախարար Զորաբ Մնացականյանի հանդիպումը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հետ։ Հայաստանի արտաքին գործերի նախարարության խոսնակ Աննա Նախդալյանը դեռ 3 հայտնել էր, որ հայկական կողմի համար օրակարգային առաջնային հարցը մնում է կրակի դադարեցումը համաձայն այն պայմանավորվածությունների, որոնք ձեռք են բերվել հոկտեմբերի 10-ին։
Ի պատասխան լրատվամիջոցների հարցերի վարչապետի խոսնակ Մանե Գևորգյանը հայտնել է, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության երկրորդ և երրորդ նախագահներ Արկադի Ղուկասյանը և Բակո Սահակյանը հոկտեմբերի 20-ին վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ ունեցած հանդիպման ժամանակ տեղեկացրել են, որ Հայաստանի Հանրապետության առաջին և երկրորդ նախագահներ Լևոն Տեր-Պետրոսյանը և Ռոբերտ Քոչարյանը ցանկանում են մեկնել Մոսկվա ռուսական էլիտայի ներկայացուցիչների հետ Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակը քննարկելու և քննարկումների արդյունքում Հայաստանի կառավարությանը ստեղծված իրավիճակից կոնկրետ լուծումներ առաջարկելու համար։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտոնաթող նախագահները առաջարկել են, որ հնարավոր այցի արդյունքները քննարկվեն Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախկին և ներկա ղեկավարների հանդիպման ժամանակ։ Վարչապետ Փաշինյանը ընդգծելով, որ չի կարող խոչընդոտ հանդիսանալ ի նպաստ Հայաստանի և Արցախի հնարավոր որևէ քայլի, համաձայնել է առաջարկությանը։ Մեր տեղեկություններով պաշտոնաթող նախագահները դեռևս Հայաստանից չեն մեկնել։ Ամեն դեպքում վարչապետը և կառավարությունը բաց են ստեղծված իրավիճակի հանգուցալուծման առաջարկների համար և երբեք չեն հրաժարվել նման առաջարկների քննարկումից, նշել է վարչապետի խոսնակը։ Արցախում տիրող իրավիճակը Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը դարձյալ քննարկել է ազգային անվտանգության խորհրդի նիստում, այդ մասին հայտնում է Կրեմլի խոսնակը Դմիտրի Պեսկովը։ Նա մասնավորապես ասել է, քննարկվել է Անդրկովկասում տիրող իրավիճակը, շեշտը դնելով Ղարաբաղում տիրող իրավիճակի վրա։ Ավելի վաղ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հայտնել էր, որ Ղարաբաղի շուրջ իրավիճակը կարգավորել հնարավոր է միայն այն ժամանակ, երբ հնարավոր կլինի հավասարակշռություն գտնել Հայաստանի և Ադրբեջանի շահերի միջև։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Զոհրաբ Մնացականյանը երեկ ընդունել է Իրանի արտաքին գործերի նախարարի տեղակալ Աբաս Արաղչին։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել Արցախի դեմ Ադրբեջանի սանձազերծած պատերազմի հետևանքով Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում ստեղծված իրավիճակի և տարածաշրջանային անվտանգության խնդիրների շուրջ։ Երկու ստեկ անհանգստություն է արտահայտվել դեպի տարածաշրջան մերձավոր արևելքից միջազգային հաբեկիչների տեղափոխման առնչությամբ։ Դա դիտարկվել է որպես լուրջ սպառնալիք ողջ տարածաշրջանի համար։ Իրանի փոխարտգործ նախարար Արաղչին ներկայացրել է իր երկրի մոտեցումները ստեղծված իրավիճակի հաղթահարման և կրակի դադարեցման ռեժիմի հաստատման վերաբերյալ։ Հայաստանի արտաքին գործերի նախարարը նշել է, որ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի վերաբերյալ Իրանի մոտեցումները հանգամանալից կուսումնասիրվեն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը գիշերը հեռախոսազրույց է ունեցել Միացյալ Նահանգների նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ռոբերտ Օբրայանի հետ ամերիկյան կողմի նախաձեռնությամբ։ Հայաստանի վարչապետը Միացյալ Նահանգների նախագահի խորհրդականի ուշադրությունն է հրավիրել այն փաստի վրա, որ Ադրբեջանը ոտնահարելով միջազգային հարաբերություններում ընդունված բոլոր նորմերը և անտեսելով ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների ջանքերը 3 անգամ անընդմեջ հաղթում է հրադադարի մասին պայմանավորվածությունները, որոնցից վերջինը ձեռք էր բերվել Միացյալ Նահանգների մայրաքաղաքում։ Նիկոլ Փաշինյանը նշել է, որ այդ հարցում Ադրբեջանին սատարում է Թուրքիան և հնարավոր չէ ապահովել հրադադարի պահպանումը առանց մատնանշելու, թե որ կողմն է խախտել այն և ովքեր են շահագրգռված պատերազմի շարունակմամբ։ Ամերիկյան կողմը հավաստիացրել է, որ շարունակելու է միջնորդական գործունեությունը հրադադարի հաստատման ուղղությամբ և կարևորել հակամարտության մեջ երրորդ ուժերի ներգրավվածության բացառումը։ Երեք ուշ երեկոյան Միացյալ Նահանգները դարձյալ կոչ արել արտաքին ուժերին ձեռք ունել Ղարաբաղյան հակամարտությանը միջամտելուց և աջակցել Ադրբեջանի և Հայաստանի միջև խաղաղ բանակցություններին։ Այս մասին ասված է Միացյալ Նահանգների նախագահի ազգային անվտանգության հարցերով օգնական Ռոբերտ Օբրայանի գրավոր հայտարարության մեջ, որը տարածել է Սպիտակ տանեկից ազգային անվտանգության խորհրդի մամուլի ծառայությունը։ Հայտարարության մեջ ասվում է. Այդ հակամարտությունը ռազմական լուծում չունի, մենք կոչ ենք անում բոլոր արտաքին կողմերին ձեռնապահ մնալ միջամտությունից և միանալ Միացյալ Նահանգներին Միսկի խմբի համանախագահների աջակցությամբ բանակցություններին վերադառնալու իրենց ձգտման մեջ։ Երկու երկրների ժողովուրդները շատ լրջորեն տուժել են, իսկ Հայաստանի ժողովուրդը բախվելով հարձակողական մարտական գործողություններին այժմ կորուստների ծանրությունն իր վրա է վերցնում։ Գերմանիայում առաջարկել են Արցախի վերականգնման հարցով համաժողով նախաձեռնել և ուղղակի չկրկնել 1915 թվականի սխալն ու անարդարության մասին չլեռնել։ Այս մասին ասել է Գերմանիայի ղեկավարող կուսակցության ներկայացուցիչ Մանֆրեդ Գրունդը գերմանական Բունդեսթագում Արցախի հարցով տեղի ունեցած քննարկման ժամանակ։ Քննարկումներին մասնակցող Գերմանիայի արտաքին գործերի նախարար Հայկո Մաասը հայտարարել է, որ միջազգային հանրությունը ռազմական լուծում չի ընդունելու, իսկ կառավարող ձախերի կուսակցության ներկայացուցիչն էլ կոչ արել Թուրքիային վտարել Միսկի խմբից։ Արցախում տեղի ունեցող ռազմական գործողությունների այս օրերին առաջին անգամ չէ, որ թուրք-ադրբեջանական ագրեսիայի հարցը քննարկվում է գերմանական Բունդեսթագում։ Երեկվա հանդիպման ժամանակ Գերմանիայի արտաքին գործերի նախարար Հայկո Մաասը հայտարարել է, որ միջազգային հանրությունը չի ընդունի խնդրի ռազմական լուծումը։
Գերմանիայի համար այս պահին առաջնահերթ հումանիտար օգնության ապահովումն է պատերազմից տուժած քաղաքացիներին, նաև առանց նախապայմանների հումանիտար հրադադարի հաստատումը։ Գերմանիայի արտաքին գործերի նախարարը նշել է, որ Գերմանիան որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի անդամ պատրաստ է նպաստել բովանդակային բանակցությունների առաջմղմանը։ Ադրբեջանը և Հայաստանը պետք է գիտակցեն, որ այսքան երկար տևող այս հակամարտության որևէ ռազմական լուծում միջազգային հանրության կողմից չի ընդունվելու։ Բարենպաստ բանակցային դիրքեր ռազմիդաշտում չեն կարող ձեռք բերվել։ Հրադադարին և բովանդակային նոր բանակցություններ սկսելուն այլ ընտրանք չկա։ Արտաքին գործերի նախարարը հատուկ ընդգծել է, որ Թուրքիան պետք է գործի ԵԱՀԿ Մինսկի խմբի իրանդամության համապատասխան և նպաստի խաղաղ կարգավորմանը։ Թուրքիայի գործողությունները սուր քննադատության է ենթարկել Բունդեսթագում կառավարող ուժի ներկայացուցիչը։ Թուրքիային պետք է հստակ ուղեր ցղել։ Մենք տեսնում ենք նրա մեծ ռազմական աջակցությունն Ադրբեջանին, կան զեկույցներ, որ Թուրքիան Սիրիայից իսլամիստներ է ուղարկում այնտեղ։ Հասկանալի է, որ Թուրքիան բարեկամական կապեր ունի Ադրբեջանի հետ, բայց մեր ՆԱՏՕ-ի անդամ գործընկերոջից ակնկալում ենք, որ այդ բարեկամությունը հակամարտությունը խաղաղ լուծելուն ծառայեցնի և ոչ թե ամեն օր կրակի վրա յուղ ավելացնի։ Թուրքիան պիտի իմանա, մեր համբերությունն արդեն սպառվել է։ Պատգամավորը քննադատությանը ենթարկել նաև Ադրբեջանին, նշելով, որ հենց Ադրբեջանն է հարցակում սկսել։ Մենք պետք է Ադրբեջանին շատ հստակ ուղեր ցղենք, քանի որ կասկած չկա, որ ագրեսիանն է սկսել։ Նախագահ Ալիևը ակնհայտ դարձրեց, որ պատրաստ չէ ագրեսիան ավարտել։ Մենք պահանջում ենք Ադրբեջանից անմիջապես հրադադարի պատրաստակամություն ցուցաբերել և վերադառնալ բանակցային սեղան։ Ադրբեջանը պիտի իմանա, որ կկորցնի Եվրոպական Միության ցանկացած աջակցություն, եթե չվերադառնա բանակցային սեղան։ Քննադատության խոսք ուղված է եղել նաև Եվրամիությանը, պնդելով, որ պետք է ավելի ակտիվ դերակատարում ստանցնի և թույլ չտա, որ իրեն, այսպես ասած, դեպի պահեստայինների նստարան մղեն։ Ձախերի կուսակցության պատգամավոր Գրեգոր Գիզինել կոչ է արել Թուրքիային հեռացնել ԵԱՀԿ Մինսկի խմբից և արտաքին գործերի նախարարին կոչ է արել վերջ տալ Գերմանիայի չեզոքությանը։ Ներկայ իրավիճակում հնարավոր չէ այլևս չեզոք մնալ։ Հակամարտությունը խաղաղ քաղաքական ճանապարհով լուծելու մինչ այս եղած համաձայնությունը Թուրքիան և Ադրբեջանը խախտել են։ Դուք չեք կարող չեզոք մնալ ոչ Հյուսիսային Կիպրոսի, ոչ էլ Ղարաբաղի հարցում։ Պետք է հստակ դատապարտել և նաև դադարեցնել գերմանական զենքի մատակարարումը Թուրքիային։ Թուրքիան պետք է Մինսկի խմբից հեռացվի, նա այնտեղ այլևս անելիք չունի։ Նա ուշադրություն է հրավիրել այն հանգամանքին, որ ՆԱՏՕ-ի անդամ երկիրը առանց կազմակերպությանը տեղեկացնելու զենք ու վարձկաններ է ուղարկում հակամարտության գոտի, և ՆԱՏՕ-ն, եթե վճռական չգործի, ուղակի անիմաստ կառույց կդառնա։ Գերմանիան ու Եվրոպան կիսում են հակամարտության էսկալացման պատասխանատվությունը։ Տարիների ընթացքում նրանցից ոչ ոք անհրաժեշտ ճնշում չգործադրեց, որպեսզի փոխվի իրավիճակը Լեռնային Ղարաբաղում։ Մենք պետք է դասեր քաղենք։ Այս պատերազմը պետք է լինի եվրոպական արտաքին քաղաքական քարտեզներում։ Եթե Ադրբեջանի առաջխաղացումը չկանգնեցվի, ապա հումանիտար աղետ կսպառնա։ Պետք է Արցախի վերակառուցման դոնորների համաժողով նախաձեռնել։ Գերմանիան իրավունք չունի 1915-ի իր սխալը կրկնել և լռել անարդարության մասին։ Մենք պետք է արդեն այսօր Ղարաբաղի վերակառուցման համար դոնորների համաժողով նախաձեռնենք։ Այլ կերպ ասած, մենք պարտավոր ենք անել ամեն ինչ, որպեսզի 1915-ի պատմությունը չկրկնվի։ Այն ժամանակվա մեղքի մեր բաժինը պարտավոր ենք գոնե հիմա քավել։ Եվրամիությանը առավել ակտիվ դերակատարում ստանձնելու և գործուն քայլերի գնալու կոչեր հնչել են նաև այլ կուսակցությունների կողմից։ Քրիստիան Լագուլյան, Հորիզոն։ Ի պատասխան ֆրանսիական Դեսինում և Վիենում գորշ գայլեր թուրք ազգայնական կազմակերպության անդամների հոկտեմբերի 28-ի ահաբեկչական կոչերին ու ագրեսիվ ակցիային տեղի հայ երիտասարդները խաղաղության կոչ են արել, բայց և միաժամանակ հայտարարել են, որ նոր հարձակումների դեպքում պատասխանը կոշտ է լինելու։ Նրանք նշել են, որ թուրք ծայրահեղականները նպատակ ունեն օտար հողում էթնիկ բախումներ հրահրել հայերի ու թուրքերի միջև։ Հոկտեմբերի 28-ին թուրքական ծագմամբ հարյուրավոր ուլտրաազգայնականներ եկել են Դենիս և Վիեն գտնելու հայերին։ Հայերը երբեք չեն թաքնվում։ Մենք միշտ միասնական ենք և չենք տրվի ձեր սադրանքներին։ Մենք չեզոք տարածքում ենք, հարգում ենք Ֆրանսիայի օրենքները, բայց իմացեք, հարցակումներն անպատասխան չեն մնալու, իսկ պատասխանը շատ կոշտ է լինելու։ Այս տեսանյութն ուղեր ձե, իմացեք, որ մենք կմիավորվենք ինչպես մեկ անձ ու կպաշտպանենք մեր ընտանիքներին։ Հանգիստ մնացեք և դադարեցրեք ձեր սադրանքները։ Եթե ձեր նպատակը մեզ վախեցնելն է, իմացեք, որ սխալ ուղու վրա եք։ Գեցե Հայաստանը, գեցե Արցախը։ Այսքանը մեր հաջորդ թողարկումը, ժամը 29-ը, կհանդիպենք առայժմ։